Այսօր ես գնում եմ, որպեսզի մի քանի երեխայի ուրախացնեմ, քանի որ շատերը ինձ գրել էին, որ իրենք նույնպես ուզում են տեսնել Հայաստանի ամենամեծ մեքենան, որը այս պահին համարվում է «Գողություն հայկական ձևով» ֆիլմում նկարահանված Monster Truck-ը։ Իմ հետևորդներից ընտրեցի տարբեր տարիքի 5 երեխաների, որոնց հետ հանդիպեցի, լիքը շփվեցինք, խոսեցինք եւ միանգամից գնացինք մեքենան տեսնելու, որից հետո էլ պիտի նրանց տանեմ ֆիլմը դիտելու։ Մեքենան երեխեքը շատ հավանեցին, չափից շատ էին զարմացել։ Նույնիսկ մեր 6 տարեկան Լեոնի հասակի երկու անգամն էր միայն ակը։ Բոլորը մեքենան տեսան եւ ուսումնասիրեցին ներսից, հետո մի կերպ բարձրացանք մեքենայի բեռնախցիկի վրա, լիքը նկարվեցինք, խոսեցինք ու արդեն ժամանակն է, որպեսզի գնանք եւ դիտենք ֆիլմը։ Հասանք կինոթատրոն ու երեխեքը նստեցին կինոթատրոնի ամենալավ տեղերում, որպեսզի մաքսիմալ լավ կարողանային դիտել եւ վայելել ֆիլմը։ Շտապիր ընկերներիդ հետ դիտել, քանի որ իսկապես այն իր տեսակով առաջինն է հայկական ֆիլմում։ Դե լավ, թող երեխեքը հանգիստ նայեն, քանի որ ես արդեն մեկ անգամ նայել եմ։ Իսկ դուք բաժանորդագրվեք իմ էջին։